եւ կառավարության մեր գործընկերները այս ոլորտին վերաբերող ցանկացած հարց ընդհանրապես ինչպես նաեւ ուրիշ հարցեր շատ մեծ կարեւորությամբ եւ դրդությամբ են քննարկել եւ իմ կարծիքով մեր ընդունած որոշումները միշտ այս պահը եղել են շատ հավասարակշռված եւ նպատակային։ Ես հիմա որպես պատգամավոր պատրաստ չեմ քվեարկելու այս նախագծի օգտին, որովհետեւ լիքը բաներ չեմ հասկանում։ Հետևաբար իմ խնդրանքս է մեր կառավարության գործընկերներին երկու ամսով հետաձգենք, մենք մեծ քննարկում անենք կառուցապատողների հետ, տնտեսվարող սուբյեկտներ։ Այդ քննարկումից ո՞ն ասել մի հանեք այդ արտոնությունը։ Քննարկում անենք կառուցապատողների հետ, տնտեսվարող սուբյեկտների հետ եւ նոր ասենք կողմնորոշենք։ Ես չեմ կարծում, որ երկամիջ ժամանակը կամ միամիջ ժամանակը ինչ որ իրավիճակն է ստեղծի։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ նախագիծը տեղին է եւ բավականաչափ ժամկետ կա տրված, որպեսզի որոշում կայացնեն մարդիկ եւ գուցե նաեւ այդ ժամկետի սահմանափակումը, երբ որոշակի ժամկետ է նշում կառուցապատողի համար։ Կարծում եմ, որ ժամկետ կա, սահմանափակում կա ժամկետի, այսինքն որոշում կայացնելու, դա գուցե ավելին խթանի կառուցապատողին, որպեսզի ինքը իր պլանավորած ենթարեն կառուցապատումը էլ ավելի արագ իրականացնի մոտակա 3 տարվա ընթացքում։ Ճիշտ եմ նշում 3 տարի էր, չէ՞, առաջի սահմանափակումը։ Հետևաբար ու նաև հաշվի առնելով հանրային շահերը, պետք է հաշվի առնել, թե մենք երբ խոսում ենք սոցիալապես անապահով ավելի խավի մասին եւ ասում ենք, որ նրանց համար է այս ծրագիրը եւ սոցիալական հարցը լուծում, իրականում եկեք դրենք մի հատ ուսումնասիրենք, արդյոք դա սոցիալական ավելի ապահովության ցածր խավն է կարողացել օգտվել այս ծրագրից, թե ոչ։ Սա մեծ հարցական է, այս սոցիալական իր բանը բաղադրիչը այս ծրագրի։ Իսկ ինչ վերաբերում է, որ մի խումբ մարդկանցով նստած ենք, ուզում եմ տեղեկացնել, որ այստեղ ազգային ժողովի պատգամավորներ եւ կառավարության անդամներ են, այստեղ մի խումբ մարդիկ են, բայց նրանք որոշում կայացնողներն են եւ հետեւաբար որոշումները կայացվում են այստեղ։ Շնորհակալություն, եկեք ես էլ ասեմ, հետո պարոն Ղարամանյան, այնց հերթականություն այնց պահենք այս անգամ։ Քանի որ Կոմիտեի նիստին ես էլ եմ մասնակցել, մի քանի բան էլ ես կասեմ, բայց եկեք սկզբից սկսենք էլի։ Պարոն Ավետիսյան, ուրեմն այս համակարգի ներդրման նպատակը ի սկզբանե չի եղել բնակարանային ապահովվածությունը կամ սոցիալական։ Այս նպատակը եղել է շինարարության ոլորտը փոսից հանելը, որին հետո տրվել է որոշակի սոցիալական կոմպոնենտներ, դրա համար մտցվել են սահմանափակումներ, եռամսյակային հետ վերադարձի շեմ, անշարժ գույքի գումարի վերին շեմ եւ այլն, եւ կարծում եմ այն ժամանակ այս որոշումը ընդունողները իրենց մտքում ունեցել են, որ մի որոշակի պահի այս համակարգից պետք է հրաժարվել։ Ու առավել եւս, եթե այն ժամանակ տարեկան մի քանի միլիարդ դրամի հետ վերադարձ եղել, իսկ հիմա ոնց նշվեց 52 միլիարդ դրամ միայն անցած տարի վերադարձել, այդ գումարը մի քիչ արագ աճեր, համոզված եմ, որ այս համակարգը ավելի շուտ դուրս կգա։ Հիմա ոչ մեկը չի ասում, որ այս համակարգը մենակ վատ կողմեր ունի, դեռ պարոն Աղազյանի հետ համաձայն չեմ, որ ասում եք այս օրենք չարիքով, որովհետև ինքը բացի նրանից, որ շինարարության ոլորտը խթանել է, մարդկանց բնակարան ձեռբերելու հնարավորություն է տվել, նաև ինքը ահագին նպաստել է ստվերի կրճատմանը։ Դե հիմա արդեն չէ, ես ասեմ։ Այո, բայց դրա համար մտցվել է սահմանափակում, պարոն Աղազյան, որ ամեն մեկը մեկ բնականից ավել, մեկ անգամից ավել այս հնարավորություն չունենա օգտվել։ Հիմա ամեն դեպքում ահագին մարդել սրա համար եկամուտները սպիտակացրել է։ Ես կարծում եմ, որ հա, եթե մենք հաշվարկ անենք, թե ինչքան հարկ է գեներացվել այս արտոնության արդյունքում, այսինքն այս արտոնությունը որ աշխատել է, ինչքան շինարարություն ա եղել այդ ընթացքում, ինչքան հարկ ա վճարվել, հետո համեմատեն կարող ա որոշ եզրակացություններ կան, բայց շատ մեծ հարց ա, եթե այս արտոնությունը չլիներ, այդ շինարարության որ մասն է իրականացվել, որ մասը չէ։ Եվ այդ 52 միլիարդ դրամը, որ պետությունը հետ ա տալիս, այդ 52 միլիարդ դրամը օդից հետ չի տալիս, այդ 52 միլիարդ դրամը ծախս ա, որը կարող ուրվեր այլ նպատակների, եւ այդ 52 միլիարդ դրամը կարող ա ավելի թիրախային ինչ-որ տեղեր ուղղել։ Իմ կարծիքով սա երկարաժամկետ ու ինստիտուցիոնալ լուծումը պիտի եկամուտների հայտարարագրման համակարգի միջոցով կատարվի։ Այսինքն մենք այնտեղ երբ որ ընդունում ենք սոցիալական կրեդիտների մասով, մենք ունենք պայմանավորվածություն, որ առողջապահության, կրթության եւ բնակարանային ապահովության մասերով պիտի հարկերի որոշակի հետ վերադարձնի։ Հիմա որ այս համակարգը արդեն այս տարվանից էսա կսկսի ուժի մեջ մտնել փոքր շրջանակով հետո կընդլայնվի, մենք այդ սոցիալական կրեդիտների մասով կարող ենք քննարկել այ հենց ձեր ասած տարբերակով, թե ոնց անենք, որ ավելի թիրախային, ավելի սոցիալական լինի, որովհետև էս էլ է որոշ չափով ռեգրեսիվ։ Հիմա կոնկրետ նախագծի հետ կապված, իմ կարծիքով 2027 թվականը եւ 2029 թվականը բավարար կանխատեսելիություն են ապահովում։ Մենք այն ժամանակ, որ քննարկում ենք, ասում էին շինարարությունը մոտավորապես 2-2.5 տարվա կանխատեսելի ցիկլ պիտի ունենա, այսինքն ինքը այդքան է տևում, ու համաձայն են, որ մարդիկ շինթույլտվությունը ստանալուց հետո մի քանի ամսվա ընթացքում բնակարանների 90% արդեն վաճառած են լինում, այսինքն այդպես խնդիր չունեն։